Հայտեն տրական ինչ զար։ Փոսացան հայտեն տրական ինչ զարգացում եք ստացվում։ Կլինեն այդպիսի օրինակ Հայաստան դաշտինքի տեսնում եք համագործակցություն ընտրություններից հետո։ Ընտրությունները Սարգսյան ներուժին Ռոբերտ Խաչայանը ձեզ ներել է իշխանությունը Նիկոլ Փաշինյանին հանձնելու եւ 2013 թվականին երկրորդ անգամ նախագահի պաշտոնում առաջադրվելու համար։ Գիտեք, դուք ձեր ժողովրդական համազանը դիտի հարցեր եք տալիս։ Որոնց պատասխանը ուզում եմ ասեմ բոլորը։ Դուք ձեզ բոլորը կարող եք հաշել, բայց դուք բոլոր չեք։ Ուզում եմ ասել, ինձ կարողաները միայն Աստված, ուրիշ ոչ մեկ։ Պարոն Կարին Կարապետյանը զարգացնում է Ռոբերտ Քոչարյանին, ինչով է սա պայմանավորված։ Ժողովուրդ, իրար հարգեք, մեկը թող պատասխանի, հետո։ Пауза не достичь, а вот я думаю, сейчас делать какие-то прогнозы. Это неблагодарная работа.